Ողբերգությունը Առիփսի մեջ է, նախօրեին իմեջին եկավ, բայց սա, այո, սա իսկապես լուրջ դիագնոզ է, նախօրեին իմեջին եկավ 18 թվականին, տարիքով մի հատ մարդ ասեց, ասում են, անունդ ինչ է, ասում է, Նիկոլ, ասում է, բայց ես մինչև 18 թիվը Գագո եմ եղել, Գագո եմ եղել, հետո փոխել եմ անունս Նիկոլ։ Գագո, կարող է այս իշխանություն փոխվի, Նիկոլ արդեն անունդ փոխես Սամվել, կամ ես Արման Թաթոյան օրինակ, հասկանում եք, մենք ծիծաղում ենք, բայց սա իրականում ողբերգություն է։ Այո, այո, փոխել էր, դառել էր Նիկոլ, տարիքով 60-ից մոտ մարդ էր։ Հասկանում եք, սա ողբերգություն է։ Հա, այդ կադրերը չես տեսել։ Չէ, ճիշտ ասած, առաջին անգամ եմ։ Ասում է, ես Նիկոլն եմ, բայց ասում է, ասեմ, նախկինում մինչև 18 թիվը անունս Գագո է եղել, հեղափոխության օրերին եմ փոխել։ Չգիտեմ, վարորդ էր երևի երթուղայինի, որտեվ հարցազրույցը լրագրողը այսպես երթուղայինի մեջ նայում եմ, ասում եմ, ամեն դեպքում ինքը պսիխո հանձնում ա, որ վարորդ լինի, թե չէ, թե չէ ուրիշ բան կարայինք մտածեինք, չէ, այսինքն ադեկվատ ա։ Եւ այդ մարդը հեղափոխության օրերին գնացել ա իրա Գագո անունը փոխել ա, դառել ա Նիկոլ եւ երթուղային ա քշում։ Հիմա այդ ուզում եմ դիմեմ Գագոյին, Նիկոլ Գագոյին, ոնց ես, կարող ա մի հատ էլ դաբլ նորից անունդ փոխես, եթե հանկարծ մի հատ հունիսի 7-ին Նիկոլի սպառնալիքը չիրականանա եւ ասեմ Լավ ա Աննա չի եղել, թե չէ Գագոն Աննա էր դառնալու։ Հա, հա, լավ ա Աննա չի եղել, թե չէ Գագոն Աննա էր դառնալու, հա։